Ողջունում եմ իմ բոլոր հետևորդներին եւ բոլոր նրանց, ովքեր առաջին անգամ են գտնվում իմ YouTube-յան ալիքում։ Nelly's Universal Channel-ի ալիքում ներկայացնում եմ ձեզ եւս մեկ տեսանյութ, որտեղ որ ես ձեզ համար կպատրաստեմ շատ համեղ մածունով բիսկվիտ։ Նշեմ նաեւ, որ իմ բաղադրատոմսերը ոչ մի ալիքում չեն կարող մտնել, քանի որ ես եմ աշխատում ինքս իմ բաղադրատոմսերի վրա համադրելով բոլոր համերը միասին։ Եվ իհարկե չմոռանաք նաև բաժանորդագրվել և սխնել փոքրիկ զանգակի վրա, որպեսզի առաջինը դիտեք դուք հաջորդ իմ տեսանյութը։ Դե ինչ կարող ենք արդեն սկսել։ Ուրեմն, մեզ հարկավոր է 300 գրամ շաքարավազ, 5 հավքիչի դեղնուց, ավելացնում ենք և փորձում ենք խառնել ամբողջը։ Այնուհետև ավելացնում ենք 385 գրամ մածուն և գրկինք շարունակին խաղալ։ Մածունը ավելացնելուց հետո վերցնում ենք 10 ցանցիկ բուսական յուղ և ավելացնում ենք մեր մածունին, շաքարավազին և 5 հավքիչի դեղնուցին։ Եթե ցանկություն ունեք, կարող եք մի փոքր ավել անել, բայց ես վերցնում եմ 10 ցանցիկ։ Վերցնում եք մեկ հատվածին։ Եվ մեկ հատ փխրեցուցիչ։ Եվ վերջում մեզ մնում է ավելացնել 400 գրամ ալյուր։ Այնքան պիտի խաղնենք, մինչև որ մեր խմորի մեջ չլինեն գնդիկներ։ Եվ կանցնենք հաջող տեսակ։
որպեսզի ստանանք բեղվել։ Որքան հնարավոր է արագ արագության վրա հարեք ձեր բեսեն, որ ավելի բուրդ ստացվի։ Գրեթե պատրաստ է, բայց շարունակում քարել։ Հիմա կփորձեմ տեսնել, թե ձեզ լավ է բնդացել, թե ոչ, ինչպես ինքներդ եք տեսնում, շատ լավ է բնդացել, ինչը որ նշանակում է, արդեն պատրաստ է, կարող են անցնել հաջող էտապին։ Վերցնում եմ իմ պատրաստած խմորը, ավելացնում եմ բեզեն իմ խմորին, Եվ շատ դանդաղորեն փորձում եմ խաղնել, որպեսզի ստանամ համակրակ զանգվածք։ Մոտավորապես 1 ժամ 60 րոպե, 185 ժամ։